gebeurd. Բարձրացեց դուք այլ առաջեք։ Ձեզ հետ է Անժելա Թովմասյանը։ Այսօր իմ հյուրն է Արտվիկ Մինասյանը։ Բարձրացեց պարոն Մինասյան։ Բարձրացեց։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Երկու օր առաջ ասուլիսով հանդես եկաք մի քանի կետերի, հա, անդրադարձակ, մենք դրա մասին կխոսենք հիմա։ Ես կխնդրեի, այսպես վերջից սկսենք, հա, ես կխնդրեի խոսենք թե այն ինչ որ տեղական արտադրության մասին, դուք էլ դա թիրախավորեցիք, կոնկրետ թեմայի մասին խոսեցիք, հարցս վերաբերում է Արարատի ցեմենտի գործարանի հետ կապված։ Ինչ եք կարծում, ինչ ջուկ է այնտեղ եւ ինչ լուծումների անհրաժեշտություն եք տեսնում։ Շնորհակալ եմ, նախ ասեմ, որ Հայաստանի հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմինը ոլորտային հանձնախմբեր է ստեղծել, որոնք մանրամասը բոլոր ուղղություններով ուսումնասիրություններ են կատարում եւ մեր ուսումնասիրության թեմաներից մեկն է վերաբերում այս տեղական արտադրության պաշտպանության խնդրին։ Կոնկրետ ցեմենտի օրինակով, որովհետեւ մենք ունենք այլ ապրանքատեսակներ եւս, որոնք նույնպես կարիք ունեն արտադրության պաշտպանության, ինչպեսին ալյուրն է, նաև հետագայում շաքարավազը, որ կհիմնվի տեղական հումքի վրա։ Հիմա կոնկրետ ցեմենտի օրինակն է։ Տեսեք, դեռևս 2018 թվականին, երբ երկրորդ անգամ ես նշանակվեցի էկոնոմիկայի նախարար, մենք առաջ քաշեցինք մի կոմպլեքս միջոցառումներ, որոնք թույլ կտային ցեմենտի մասով պաշտպանել մեր տեղական արտադրությունը։ Ոչ միայն Արարատի ցեմենտի գործարան, այլ նաև Հրազդանի գործարանը նույնպես ոչ փակված չի, թույլ է ծավալները, բայց պատճառը որն է, պատճառներից մեկը եւ հիմնականը նա է, որ մենք ունենք մուտք իրանական հատվածից ցեմենտ եւ ցեմենտի հումք անցածող կլինկեր, որը 80-90%-ն է կազմում ցեմենտի արտադրության ստացման, եւ արդյունքում այս մուտքը, որ բավական լուրջ գնային տարբերությամբ է ներկայացվում, սա ազդում է տեղական արտադրության վրա։ Առաջին հայացքից մարդկանց մոտ տպավորություն կարող է ստեղծվել, թե լավ է, էլի Էժան ապրանք է մտնում Հայաստան, ավելի լավ չի, որ Էժանով մտնի եւ շինարարություն գնա եւ այլն եւ այլն, բայց իրականում դա այդպես չէ։ Նախ ցանկացած իրանական արտադրության ցեմենտ կամ կլինկեր, որը այստեղ է դառնում ցեմենտ, դրա գինը տեղական արտադրության գնից տարբերությունը 1000-2000 դրամ է։ Սա շինարարության ամբողջ մակարդակում կազմում 0.5-18%, եւ որը լուրջ չի նույնիսկ տնտեսական պարզագույն հաշվարկների դեպքում։ Ասում են դրա փոխարեն այսքան շինարարներ կանգնում են։ Ոչ, չի կարող այդպիսի բան լինել, չկա այդպիսի բան, եւ որևէ մեկը չի կարող դա փաստել, որ այ եթե 0.5%-ը այդ կամ մեծ ազդեցություն կարող է ունենալ։ Բայց երկրորդ ամենավատ բանը որն է, այն, որ իրանական արտադրության կլինկերը ենթադրում է տեխնոլոգիական լրացուցիչ կոմպոնենտների միացություն, որպեսզի ստանալ այն որակի ցեմենտը, որը մեր շինարարական նորմերին պետք է համապատասխանի, կամ առնվազն լինի, այո, կամ առնվազն լինի մրցակցող մեր տեղական արտադրության հետ կապված։ Եվ այստեղ փաստորեն չի իրականացվում սա ամբողջությամբ, արդյունքում մենք ունենք անորակ նաև առանձին դեպքերում ցեմենտի անվան տակ վաճառվող ինչ-որ մի նյութ։ Եվ պրոբլեմը կոմպլեքս, որ դիտարկում ենք մենք, երկու ծավալների մասին է, պարոն Մինասյան։ Ուրեմն վերջին ցուցանիշներով այդ ծավալները տատանվում են շուրջ 200 000 տոննայի սահմաններում, 700 000 ընդհանուր մուտքից շուրջ 200 000-ը իրանական արտադրության կամ ցեմենտն է կամ կլինկերը։ Բայց խնդրը շատ ավելի խորքային է, այսինքն մեր տեղական արտադրության կամ ներքին շուկան պաշտպանելուց զատ մենք ունենք նաև սպառողների շահերի պաշտպանության խնդիր։ Ինչպես պետք է իրականացվի։ Անցյալ տարվա մեր ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ մենք այստեղ կարիք ունենք սերտիֆիկացման, պարտադիր ազգային տեխնիկական կանոնակարգման, որով պետք է սահմանվեն որակական պահանջներ ցեմենտի եւ ըստ շինարարության տարբեր ուղություններով ապահովման համար, սերտիֆիկացման համակարգ եւ լաբորատորիա ու վերահսկողական համակարգ, որպեսզի կարողանանք սպառողների շահերը պաշտպանել, ասենք պարզ մեր քաղաքացին շատ հաճախ չգիտի, թե ինքը ինչ ցեմենտ պետք է օգտագործի այս կամ այն շինարարության համար, կամ նույնիսկ շինարարական կազմակերպություններից շատերը շփոթմունքի մեջ են ընկնում, որովհետև կարող է նկարագրված լինի մի բան, գինը իրենց ձեռք է տալիս, միանգամից վերցնում են օգտագործում են, բայց սրա սեյսմակայունությունը, անվտանգությունը, ջերմա
մեկուսացումը եւ այլ բազմաթիվ բաներ կան, որոնք որ ցավոք պատշաճ ուշադրության առարկա չեն դարձել։ Երրորդ խնդիրը, որ այս դաշտում տեղական արտադրության մասով մենք ունենք, դա էներգակիրներն են։ Տեսեք, այսօր թե գազը եւ թե հոսանքը այսպիսի արտադրությունների համար, մասշտաբային արտադրությունների համար սպառողական սակագներով են կիրառվում։ Արդյունքում մենք ոչ թե արտադրությունն ենք խրախուսել, այլ ընդամենը օգնել ենք, որպեսզի օրինակ գազը, որ ներմուծվում է, ընդամենը նպաստենք այդ գազի իրացմանը, բայց մեր տեղական արտադրության ինքնարժեքը սարսափելի բարձանում է եւ ինքը դառնում է ոչ մրցունակ տարածաշրջանում։ Ուրեմն երրորդ կարևոր գործողությունը տեղական արտադրության պաշտպանության սա է, եւ չորրորդ կարևոր հիմնարար գործողությունը դա նպաստել, որպեսզի ձեռնարկությունները տեխնոլոգիական վերազինման անցնեն։ Այդ թվում նաև շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունները էականորեն նվազեցնելու, իրենց միավոր ապրանքի մեջ ինքնարժեքը իջեցնելու, որպեսզի կարողանան տարածաշրջանում դուրս գան։ Ինչու է շատ կարևոր սա։ Տեսեք, թե Հրազդանը եւ թե Արարատը երկուսն էլ արտադրական հզորություններով 1 միլիոն 200 հազար տոննա հզորություններ ունեն։ Մեկը աշխատում է ԹԱՑ տեխնոլոգիայով, մեկը 4 տեխնոլոգիայով։ Այսօր Հրազդանը իր 10-ից 15% արտադրական հզորությամբ է աշխատում, Արարատ ցեմենտը 25%։ Բնական է, չէ՞, որ այս եթե դու չես աշխատում գոնե առնվազն 60-70% հզորությամբ, քո մոտ ինքնարժեքը միշտ ավելի բարձր է լինում։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի մենք նպաստենք տեղական արտադրությանը ոչ միայն ներքին շուկայում ունենան ամբողջական դիրքեր, նաև մրցակցություն ապահովեն ներսում եւ նաեւ դրսում, ու մրցունակ դառնան։ Այմա խնդիրը ինչու է, այսպեսի խնդրի արժե կանգնեցինք, որտեղ որոշեցինք, որ այ էժան է, հա, պարսկականը թույլ տանք վերել, այսպես։ Տեսեք, ին կարծիքով իմ խորին համոզմամբ այն, ինչ որ մենք անցյալ տարի օրինակ քննարկում էինք, թերի է մնացել, որովհետեւ ներկա կառավարությունը, այսինքն լրացիչ ուսումնասիրման ներկա կառավարությունը պարտավոր էր ոչ միայն այս բոլոր գործողություններին վերջնական վերլուծություն և կոնկրետ առաջարկությունները հանդես գալ, այլ վերցել է մի կոմպոնենտ, բերել է, դա Թուրքիի սահմանման կոմպոնենտն է, որպեսզի հնարավորինս ապահովի դրսի ապրանքի կամ հումքի մուտքը մի քիչ ավելի բարձր գնով, բայց մնացած կոմպոնենտները բաց է թողել։ Սա կառավարության իդեմս էկոնոմիկայի նախարարության սուրբ պարտականությունը պետք է լինի։ Ինքը պետք է հանդես գա այս վերլուծությամբ եւ ներկայացնի պարլամենտին օրենքների մակարդակով փոփոխություն։ Ներկայացրել են հիմա օրենքները, օրենքի վերել։ Տեսեք, հիմա ասեմ դրան, երկրորդ հարցին։ Իրականում այն, ինչ հանձնաժողովի ելքային արդյունքներ, քննարկման արդյունքներ, լավ արդյունք չէր։ Բայց ես այսօր հենց ձեր հաղորդումից առաջ զրույց եմ ունեցել հանձնաժողովի նախագահի հետ, պարոն Թունյանի հետ։ Պարոն Թունյանը նույն ձևով է մտածում, ինչ որ ես նոր ներկայացրեցի։ Այսինքն մեր պատկերացումներն ունի։ Արդյոք, պարոն Թունյան։ Եվ զարմանալի նա է, որ այս պատկերացումների պայմաններում այնուամենայնիվ եղել են մարդիկ, այդ թվում նաև պատգամավորներ, ովքեր իմ խորին համոզմամբ սխալ ձևով են ներկայացել եւ կառավարությունն էլ գտնվել է թույլ ու չի ներկայացել ամբողջական մոտեցումները։ Արդյունքում ստացվել է մի վիճակ, երբ որ փոփոխության են ենթարկում օրենքի նախագիծը եւ ծանոթ չեն։ Եվ ոչ միայն ծանոթ չեն, եւ ոչ այնքան ծանոթ չեն, որքան որ չեն պատկերացնում, որ դրա արդյունքում ոչ միայն որևէ օգուտ տեղական արտադրության չի ստանում։ Հիմա արդեն ակնհայտ փակուղու արջև են կանգնել։ Այսինքն գործարանը, աշխատողներ, հա, կրճատումներ, հստակ է, որ այդ փակուղու արջև են։ Այո, հիմա տեսեք վատը որն է, եթե հանկարծ նախագիծը այս խմբագրված տեսքով գնա, գնալու եք, հասկացում եք։ Այո, որտեղ նորից եմ ասում։ Տեսնեք, որտեղ զիջումներ կարծես չկա։ Նորից եմ, նորից հիշեցնեմ, արդեն զրույցը բերես նրան, որ անպայման հանձնաժողովի նախագահը ընդունելու է նաև արտադրողներին, սեփականատերերին, քննարկելու են իրենք այս իմ ասած ամբողջ սցենարը։ Դուք վստահ չեք, որ սեփականատերերը 1000 անգամ սրա մասին խոսել են, բարձրաձայնեցին, իրենց падգամավորները խոսեցին։ Դուք հիմա ասում եք, դիճ այլ կարծիք ունեք։ Տեսեք, Միքայել Մելքումյանը սրա այս թեմայի հետ կապված ելույթ ունեցավ, հետո գրառումով է հանդես գալիս, հա, պարոն Թունյանը։ Նոր լսում եմ, Միքայել Մելքումյանն ասում է, ԱԺ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը հակապետական որոշում է ընդունել ցեմենտի պետտուրքի հարցով։ Հակապետական բազմակետեր։ Մեզ է ասում էլի բազմակետեր, Միքայել Մելքումյանն է ասում բազմակետեր, այսպես ռետորիկ բան է գրել։ Չէ, դուք հանկարծ տեմպը չթուլացնեք, ինչքան կարող եք խոսեք։ Ես հələ որ ուշադիր ու հաճիկով լսում եմ բոլորին։ Այսինքն դուք հասկանում եք, չէ՞, սա ինչ ոճով է։ Այսինքն մենք ունենք փաթեթ կամ չգիտեմ ինչ, եւ ներկայացնել ենք Բարգավաճ Հայաստանի
կենտրոնանալ Արարատ ցեմենտի վրա։ Մենք ունենք առնվազն երկու խոշոր ձեռնարկություն։ Մենք խնդիրը դնում ենք տեղական արտադրության պաշտպանության թեման։ Խնդիրը նոր չի։ Խնդիրը ոչ միայն նոր չի, խնդիրը շատ ավելի ստրատեգիական նշանակություն ունի մեր երկրի համար։ Առանց անձնավորելու, առանց այս կամ այն падգամավորին մեղադրանք ներկայացնելու։ Դուք այստեղ անձնավորված բան տեսնում եք, թե չէ, կարող եք տեսնում եք։ Ես տեսնում եմ անձնավորված բան, դրա համար ես առաջարկում եմ, որպես այդ անձնավորումից դուրս գան, այո, պարլամենտի մեծ մասը։ Չէ, ելույթը ընդհանրապես Բարգավաճ Հայաստանի նկատմամբ տեսնում եք, կամ կոնկրետ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ տեսնում եք։ Ես կարծում եմ, որ կա այդպիսի բան։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի տարբեր պատճառներով Գագիկ Ծառուկյանը քաղաքական անձ է, կուսակցություն է ղեկավարում, բնականաբար կան նաև մարդիկ, ովքեր չեն ուզենա, որպեսզի նրա ֆինանսական Այսինքն հասնել նրան, որ փակվի, նոր սեփականատեր հայտնվի, հասնել նրան, որ ինչ անեն, կրճատումները ինչին հասնեն։ Ես ճիշտն ասած, դավադրությունների տեսության շատ չեմ հավատում, բայց կա այդպիսի նաև մի տեսակետ էլ, որ իրականում նպատակը սեփականության վերաբաշխման մի գործողություն է նախաձեռնվում, շատ կուզենամ, որ այդպիսի բան չլինի։ Դրա համար ես առաջարկում եմ, որ եթե ես ոչ թե տեսնում եմ, ես ասում եմ, այսպիսի զրույցներ ու խոսակցություններ կան, ես ինչ եմ ուզում ասեմ, որ մենք վերանանք այդ բանից եւ կողմերը, առաջին հերթին կառավարությունը, որի պարտականությունն է, նաեւ ազգային ժողովը, անպատասխան հանձնաժողովով, այս օրինակով պետք է հստակ ցույց տան, որ չունենք անձնավորման բան, խնդիր, մենք ունենք տեղական արտադրության աջակցության պաշտպանության հարց։ Ինչ այս պահը նկատելի է, որ զիջման չեն գնալու կառավարությունը եւ ազգային ժողովի մեծամասնությունը, այնպեսի հայտարարությունը հանդես գալիս, որ զիջման չի գնալու։ Եվ Գագիկ Ծառուկյանը գնաց հանդիպման, չէ, այդ մարդկանց էլ ասեց, որ եթե ուզում եք, եկեք միասին այս օրենքի դեմ պայքարենք, այս օրենքը կոնկրետ տանում է փակման։ Ուրեմն ասեմ, ոչ միայն գործարանի աշխատակիցները, ես կարծում եմ բոլոր հայրենական արտադրության պաշտպանության դիրքերից հանդես եկող քաղաքական ուժերը, անձինք, մասնագետները, տնտեսագետները պարտավոր են այս հարցում աջակցել տեղական արտադրությանը։ Երկրորդ կարծիք չկա։ Իսկ այն թյուր պատկերացումները, որ կարող են ունենալ ազգային ժողովի որոշ падգամավորներ, որոնց մի մասը ընդհանրապես չէլ ճանաչում մեր տնտեսությունը, կամ ընդհանրապես չէլ պատկերացնում, թե ինչ հարցի, ինչ խորության մասն է խոսքը գնում։ Չէ, մի հայտարարություն են, որ ավելի լավ մեծ սպառողներին կբերենք էժանը եւ դուք եք դարձել մրցունակ։ Տեսեք, ես բերեցի օրինակ, չէ՞, որ թյուր պատկերացում ունեն։ Մեր սպառողները այսօր պաշտպանված չեն։ Սպառողների պաշտպանության համար պետք է գործի շխտան, ամբողջական շխտան, սերտիֆիկացիա, տեխնիկական կանոնակարգ, որակի հսկողություն, լաբորատոր փորձակնություն եւ պետական վերահսկման համակարգ։ Քանի չկա, որովե սպառող պաշտպանված չէ, թող հեքիաթներ չպատմեն այդ անձինք։ Եվ երկրորդը, ես բերեցի նաեւ կոնկրետ օրինակ, որ իրանական արտադրության ցեմենտը տեղական արտադրության ցեմենտի հետ 1000-2000 դրամի տարբերություն է։ Սա չի կարող սպառողներին նպաստել այդքան լուրջ աջակցությամբ։ Միջդեռ մենք կորցնում ենք ոչ միայն հսկայական աշխատատեղեր, այլ նաև ստրատեգիական ապրանք արտադրելու հնարավորություն։ Ի վերջո, տնտեսական տեսակետից համախառ ներքին արդյունքի կամ տնտեսական ցուցանիշի վրա դրական ազդեցություն ունի քո տեղական արտադրությունն ու արտահանումը, ներմուծումը նվազեցնում է դա։ Հակառակ վիճակ, այսինքն հիմա կառավարությունը, որը խոսում է տնտեսական զարգացման, աճի, տեղական արտադրության խրախուսման, ներմուծման փոխարինման քաղաքականության մասին պարտավոր է դեպքում աջակցել տեղական արտադրողին։ Ինչու՞ են վարկի տեսքով, հա, կլինի, չգիտեմ, էլեկտրոէներգիայի։ Հիմա տեսեք, ուրեմն թե էլեկտրոէներգիայի ու գազի սակագների վերանայում, թե տեխնոլոգիական վերազինման ծրագրի ներքո հարկային արտոնություններ, սուբսիդավորման քաղաքականություն, բազմաթիվ մեխանիզմներ կա, ամբողջ հարցը հետևյալն է, թե ի վերջո մեր Հայաստանի ներկա կառավարությունը այս հարցը դիտարկում է կոնտեքստով, թե չէ։ Եթե պետք է մատերիալանքով նայեն, այսինքն որպես անգամ ռազմավարական նշանակության այդպես կարելի է։ Այո, այո, միանշանակ։ Իդեպ ասեմ, նույն Վրաստանը, որը ընդհանրապես սահմանափակեց իրանական արտադրությանը։ Նույն Իրանը, Իրանն էլ այնպեսի սահմանափակումներ ունի, հա, ասացին։ Իրանը ինքը ամեն ինչով օժանդակում է տեղական արտադրողին, որպեսզի արտահանում խրախուսի։ Հիմա վերադառնալով այս հարցին, մի օրինակ էլ բերեմ, քանի որ Գագիկ Ծառուկյանի հետ ես բավական երկար ժամանակ է աշխատում եմ, նաև բնապահպանության նախարար եղած ժամանակ, եւ իր աջակցությունը պետությանը տեսել եմ։ 10 մեքենա հստակ
հիշում եք երևի դուք, որ նվեր տվեց վերահսկողական մարմնին, պետական վերահսկողական մարմնին, Գագիկ Ծառուկյանին կամ նույն Հրազդան ցեմենտին ձեռնտու է իրանական կլինկերը այստեղ շատ քիչ ծախսերով դարձնել ցեմենտ, նույն որակի, որը որ անորակն ենք համարում մենք, անորակ ցեմենտ եւ լցնի շուկան։ Այսինքն զուտ տնտեսական տեսակետից սեփականատերերին այսօր ձեռը տալիս է տարբերակն էլ, բայց մեզ որպես երկրի քաղաքացիներ պետություն ձեռք չպետք է տա, որովհետեւ եթե այդպիսի քաղաքականություն տանեն տնտեսությունները սեփականատերերը, մենք ինչ կունենանք, կունենանք որ աշխատում է մի ձեռնարկություն, որը 100-ից 150 աշխատող ունի եւ գործազուրկ են մնացել 1000-ից ավելի մարդիկ։ Երկրորդը, որևէ տեխնոլոգիական վերազինում իրանք չեն իրականացնի իրենց գործարաններում այս դեպքում, կբավարարվեն իրանք ծառայությունը։ Եվ հայտարարում են, ահա, եթե ուզում եք մրցունակ լինել, ներդրում արեք, չգիտեմ, նոր տեխնիկա, սա, կարողացեք մրցունակ լինել։ Դա ճիշտ են ասում, բայց որպեսզի դա իրականացվի, պետք է իմ ասած փաթեթը դրվի սեղանին։ Ինչով է պետությունը աջակցում, որպեսզի խրախուսի իմ տեխնոլոգիական վերազինմանը, որտեղ սա պարզ ապրանք չի, որ ես արտադրում եմ, հարյուրավոր արտադրողներ կան, դուրս կամ իրանց հետ մրցակցեմ։ Դրա համար էլ սա կոչվում է ստրատեգիական ապրանք։ Պետության տեսակետից կարևորագույն։ Տեսեք, Արմեն Միրասյան, եւ ասում եք սեփականության վերաբաշխման հնարավոր է, որ դա լինի։ Մյուս կողմից ասում եք, որ գուցե ամփույթ, հա, ես կասկածում եմ, մտածում ասեմ ինչու նաեւ, էլի։ Տեսեք, ի վերջո կարող ենք հարց տալ։ 200 000 տոննա կլինկեր եւ ցեմենտ է ներմուծվել Հայաստան։ Վաճառվել է գրեթե նույն գնով, ինչ տեղական արտադրանք։ Եթե անգամ ինքը սահմանի վրա օրինակա $19-ով է վճարվել իրանցիներին, նախ ինչպես է փոխանցվել Իրանի կազմակերպություններին այս սահմանափակումների պայմաններում, բայց բանկ ունեն իրանք էստեղ։ Իրանցիները բանկ ունեն, իդեպ դրա դեմ էլ են, ոնց որ թե ուզում են փակեն։ Այդտեղ որոշակի սահմանափակումներ կա, բայց այլ թեմա է։ Բայց պատկերացեք $19-ի եւ 38,000-ի տարբերությունը։ Շուրջ 30,000-ի կարգի, հա, 28,000։ Այս գումարը ինչ որ մարդկանց ձեռքում է։ Ո՞ն ձեռքում է սա։ Այս մարդիկ արդյոք կատարել են պատշաճ իրենց հարկային պարտավորությունները պետության առաջ։ Աղտուկ ուրիշ տեղ է գնում, հա, հիմա։ Որտեղ է գնում այս գումարը։ Այսինքն իրականում իմ խորին համոզվում եմ, այստեղ այո, կան խաղացողներ։ Իդեպ, պարոն Ծառուկյանը մասնակցեց դրա մասին, գնացեք եւ տեսեք, այնտեղ հանդիպումներ են եղել, այսինքն անգամ ամուլում էլ ինչ որ անուններ շրջանառվեց, որ մարդիկ կան, որ շահագրգիռ են բերեն եւ այնտեղ գերշահույթների մասին է խոսքը։ Եթե ակնարկել է պարոն Ծառուկյանը, ես համակարծիքի մեջ ակնարկի հետ, բայց նույնիսկ այդ պարագայում մենք չենք խոսում այստեղ կլինկերի բազայի վրա աշխատող ձեռնարկությունների մասին։ Այո, իրենք էլ պետք է հնարավորություն ունենան։ Այսինքն ոչ թե մրցակցության մասին է, այլ գուցե ապագայում 1-2 կամ 10 հոգու գերշահույթ, հա, այս բիզնեսում։ Շատ հնարավոր է, ընդ որում շատ հնարավոր է նաև, որ այսօրվա կառավարիչները մեր պետության մեջն են, տեղյակել չեն դրանից։ Իրենք ենթարկվում են որոշակի խաղի կանոնի, որ իրենց մոտ չի այդ խաղը գծվում։ Այսպես իրենք դառնում են ընդամենը գործիքներ այս խաղը սպասարկելու համար, բայց շատ ավելի կարևոր խնդիր կա։ Ի վերջո տեղական այն կազմակերպությունները, որոնք կլինկերի հիմքի վրա են աշխատում, կարող են նույն այս երկու խոշոր գիգանտներից ձեռք բերեն այդ կլինկերը եւ իրենք արտադրեն, որովե խնդիր չկա։ Այստեղ մենք ունենանք 100% անոց տեղական արտադրության հնարավորություն եւ մրցակցային միջավայր։ Ինչ աշխատատեղեր։ Եվ լրացուցիչ նաև աշխատատեղեր։ Այսինքն այս տեսակետից որպես ազգային մոդել տնտեսության զարգացման իմ համար անհասկանալի է այն մարդկանց մոտեցումը, ովքեր փորձում են ներկայացնել, որ չէ, ներմուծումը ամեն գնով խրախուսենք, որպեսզի մենք կարողանանք մրցակցային իբր միջավայր ստեղծել կամ Այսօր ամենահզոր երկրները պայքարում են դրա դեմ, հա՞։ Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոպական երկրները, Ռուսաստանն է, ԵԱՏՄ-ի գրեթե բոլոր երկրները իմիջայլոց առանձին պաշտպանական մեխանիզմներ են կիրառում։ Ի դեպ ասեմ, մենք ունենք գործող օրենսդրություն, շուկայի, ներքին շուկայի պաշտպանության մասին օրենք, այսին թվարկած ընդհանրակարգերը նախատեսում է։ Խնդիրը հետևյալն է. կառավարությունը, որի հիմնական նորից եմ ասում, կռիվը պետք է լիներ այստեղ, ոչ թե թողներ մասնավորի վրա։ Ի վերջո մասնավոր կազմակերպությունը չպետք է մտնես կռիվների մեջ, այս բանավեճերի մեջ, այս թեմաների մեջ։ Կառավարությունը ես նրա համար է, որ գործընկերության շրջանակներում ներմուծողներ, արտադրողներ, սպառողներ, շինարարական կազմակերպություններ բոլորի խորհրդակցության արդյունքում պետք է ներկայացներ այս փաթեթը։ Հիմա կառավարությունը ձեռքերը լվացրել է, քաշվել է մի կողմ,
ասում է գնացեք պարլամենտում կրվեք իրար հետ, դա ինչ լուծում է։ Այսինքն դրա համար էլ տեղի անտեղի կարող են օգտագործվել նաև կազմակերպությունների անուններ, անձանց անուններ, եւ ես կոչ կանեմ նաև կազմակերպությունների սեփականատերերին չլարվել այս իրավիճակում, որտեղ ակնհայտ է, անկամ նույնիսկ եթե կանխամտածված խաղ չի սա դրսից հրահրված, քաղաքական այս կամ այն խնդիրը լուծելու, առնվազն միամտությամբ կարող է հայտնվել մի վիճակի մեջ, բայց դուք էստեղ ասեցի չի բացառում արդիք էստեղ ապագայում իրենց գերշահույթների, հա, հարցն է, եւ ներք, հա, դա մի այլ թեմա է, որովհետեւ ես հիմա խոսում եմ երկրի քաղաքական տնտեսական հարթության մեջ ֆունկցիաները ճիշտ բաշխելու մասով։ Պատգամավորը պետք է լինի պատգամավոր։ Մենք չունենք այսօր Հայաստանում ընդունված լոբինգի մասին օրենք, որը իմիջայլոց շատ երկրներում ընդունված է, եւ այս կամ այն տնտեսության շահը սպասարկելու համար էլ կոնկրետ նախատեսում է օրինական միջոցներ, ինչպես քարոզել, ինչպես ներկայացնել, ինչ ֆինանսավորման։ Մենք ժամանակ չունենք, բայց ես կուզենայի անպայման ձեր կարծիքը լսել։ Այդ թեման կուզենայի այնուամենայնիվ մենք ամփոփենք, պետք է երևի կառավարությունը նորից, հա, սեփականատերերի հետ նստի, քննարկեն, հա, դրան առանձնացնենք։ Ես կարծում եմ, քանի որ հիմա նաև պարլամենտն է ներգրաված, հանձնաժողովի նախագահը, պարոն Թունյանը, Բաբկեն Թունյանը ինքն էլ է նախաձեռնելու դա, եւ վստահ եմ արդեն, որ իր հետ զրույցի արդյունքում այս հարցը այսպես ի վնաս այս պահի դրությամբ գոնե քննարկման մակարդակում ի վնաս տեղական արտադրության չի մնալու։ Պետք է փորձ անի։ Չէ, այլապես սեփականատեր ստիպված է լինելու է կրճատումների գնալ, ոչ մի ստիպված է լինելու, որովե տրամաբանություն չի լինելու այդ գիգանտը պահել։ Սա մեր տնտեսության քայքայում է նշանակում, կազմակերպված հարցակում է նշանակում տնտեսության վրա, որին պետք է թույլ չտալ։ Դրա համար ես հույս ունեմ, քանի որ Թունյանը նաև մինչ այդ եղել է տնտեսական լրագրող, շատ լավ, հա, հույս ունեմ, որ այնուամենայնիվ, հա, այո, գոնը իր մասով, ես նկատի ունեմ իմ քայլը Դաշինքին, որովհետև իմ քայլը Դաշինքի վերաբերյալ ես այլ պատկերացում ունեմ, այնտեղ չեմ տեսնում։ Ավելի լավ է մի արտահայտվեք։ Հիմա տեսեք, բայց իրենք ինչպես են արտահայտում, մեջբերում անեմ, հա, ստեղծենք, օրինակ, այսպեսի հայտարարություն եղավ իմ քայլի պատգամավորներից մեկին, ստեղծենք 12 նախարարություն, հետո դե բովանդակության մասին, այսպես ասած, կմտածենք, էլի, դե ժամանակը ցույց կտա, այսպեսի որպեսի շատ չմարանանք, ինչ կարծիք ունեք եւ ուր է տանում այս նոր փոփոխությունը կառավարության։ Ակնհայտ է, անպատասխանատու մոտեցում է։ Սահմանադրությունը նախատեսում է գործադիր իշխանության համար կոնկրետ պարտականություններ, ֆունկցիաներ, լիազորություններ, պարտականություններ, քաղաքական որոշումներ եւ ծառայությունների դաշտ։ Այն քաղաքական որոշումները, որոնք որ նկարագրված են եւ մեր երկրի արժեք ծառացած են, այդ մասով պետք է լինեն նախարարություններ, կառավարության կառուցվածքը այստեղից պետք է ծնվի, այլ ոչ թե ինչպես փոխ վարչապետն է ասում կամ պատգամավորներ են իմ քայլից ասում, բերեք ստեղծենք X քանակի նախարարություն, հետո սկսենք բովանդակություն աորտել։ Դա անպատասխանատու վերաբերմունք է, դա վերաբերմունք է։ Կասկածում եք, որ ընդունվելու է սա։ Չէ, չեմ կասկածում, ես չեմ կասկածում, որ ընդունվի։ Այսինքն ասում են եւ այդպես էլ մոտեցան եւ այդպեսի նույնության մեջ էլ, տեսեք, նույնը վերաբերում է մշակույթի նախարարությանը, սպորտի նախարարությանը, գյուղատնտեսությանը, սպորտի երիտասարդության, երեք միջելոց ես մի հատ օրինակ բերեցի այդ մասով։ Լավ, ինչո՞վ եք դուք դատում այս նախարարությունը արդյունավետ եղել թե չէ։ Ենթադրենք, թե սպորտն ու մշակույթը չափելի ինչ-որ բան չունեիք նկարագրված։ Օրինակ սպորտը։ Լավ, աշխարհի եվրոպայի չեմպիոններով ենք ուզում դատենք։ Լավագույն արդյունքներ են ցույց տվել։ Հիմա ո՞րն են չափման միավորը, որ դուք որոշում եք այս հա ունենանք, սա չունենանք։ Այս կառուցվածքով ավելի արդյունավետ։ Ինչ է կարծում, ինչու գնացին դրան մեծ հաշվ, նաև որ, այ, եթե ես ցեմենտի գործարանի հետ կապված են, մեկն ասում է սեփականաշ նորմալ վերաբաշխում, մյուսն ասում է, չէ, ուղղակի ինչ-որ գումարներ են ուզում, բյուջեն դատարկ է, այս ճանապարհով են ուզում լցնել, գուցե իսկապես դա է, բյուջեն դատարկ է, գնում են այսպիսի քայլերի։ Դա ամենա ոչ պրոֆեսիոնալ հիմքը կարա լինի։ Բայց ինչու են գնում այդ դեպքում, ինչ է սա։ Ես կարծում եմ երկու պատճառ կա։ Առաջին, քաղաքական հայտարարություն է արել ժամանակին վարչապետը։ Այսպես հայտարարություններ են եղել պարոն Մինասյան, դեպա, եթե հայտարարությունները։ Հիմա, բայց հիմա որոշել է մեծամասնությունը, այդվում նաև կառավարություն ձևավորած ուժը, որոշել է, որ այդ հայտարարությունը մի սարուն հաղորդի, որը ի դեպ իրենց այսօրվա քաղաքական տեսակետից որոշում կայացնելու առումով շատ ավելի դյուրին է դարձնում, հա։ Դեք պատկերացրեք 21 կառավարության անդամի ներկայությամբ, որոնք իսկապես եթե կառավարության անդամներ են, խոսք կարող են ասել, միտք կարող են ասել, 21-ի պայմաններում խոսելը
եւ որոշում կայացնել, այլ բան է 14-ի պայմաններում։ Կարծում եք դա է, պարոն Մինասյան։ Ես կարծում եմ, որ իշքան քիչ մարդկանց հետ իրենք գործ ունենան, այս սկզբունքն է շարժվում, այնքան ավելի լավ։ Մյուս կողմից այլ բացատրություն չունեմ ուղղակի, որովհետեւ չկա այնպես բան, որովհետեւ այս փող չկան էլ արտահայտությունն էլ աբսուրդ։ Տեսեք, այս օպտիմալացման արդյունքում, որ անդադ գոռում, գոչում ենք, ասում ենք օրենքի համաձայն դուք դիազդեցության գնահատականներ բերեք, ինքներս ենք նստել հաշվարկել, թե ի վերջո սա ազդեցությունը իշքան է լինելու։ Մեր գնահատմամբ մաքսիմում խոսքը գնում է 1 միլիարդ դրամի մասին, մաքսիմում 1 միլիարդ դրամը դա այն փողն է, որը որ կարող է ցնցում առաջացնել մեր տնտեսության մեջ կամ մեր պետական կառավարման համակարգում, անշուշտ ոչ, որտեղ մանավանդ հիմա խոսում են 10-նյակ միլիարդավոր դրամների մասին, որ մենք կարող ենք այս բյուջեյում բերել եւ այլ եւ այլ։ Իմ խորին համոզմամբ ոչ պրոֆեսիոնալիզմ, կադրային պակաս, որակյալ կադրային պակաս, չունենք նախարար, բերեք նախարարությունը վերացնենք եւ այլ եւ այլ։ Բայց ես շատ ավելի կարևորում եմ համանահդրականության հարցը ամենի մեջ։ Այն ինչ որ իրանք անում են հիմա կառուցվածքի հետ, հիմք են ընդունում համանահդրության այն նորմը, որ կառավարությունն է ներկայացնում, հետեւաբար վստահենք կառավարությանը, դա այդպես չէ։ Կառավարությունը ի վերջո գործադիր իշխանությունն է, եւ գործադիր իշխանությունը երկրի գործադիր իշխանությունն է։ Նրա ամեն մի գործողություն պետության, հասարակության վրա ազդեցություն ունի։ Այդ դեպքում, եթե այդ տրամաբանությամբ շարժվենք, որ կառավարությունը ոնց ուզենա այդպես շարժվի, այդ դեպքում համանահդրական նորմը կասեր կառավարություն, կառուցվածքը դու որոշի, ոչ թե մեր պարլամենտ, ոչ թե մեր օրենք։ Եվ երկրորդ բացասական բանը, մենք այս օրերին, այս ընթացքում տեսնում ենք, որ ակնհայտ համանահդրական խախտումներ կան։ Օրինակ, 5 նախարարություն արդեն 4-րդ ամիսն է առանց նախարար են գործում։ Դրանցից առնվազն 2-ը ակնհայտ համանահդրական խախտումը շատ ակնառու է։ Սպյուրկը եւ Մշակույտը, երկուսի փոխնախարարները, որոնց վերապահել են այսպես կոչված նախարարի լիազորությունը իրականացնող անձին, այս մարտիկ երկխաղակացիներ են։ Երկրորդը, մենք մեր գործող օրենսդրությամբ, համանահդրությամբ եւ օրենքներով չեք գտնի որևէ տեղ, որտեղ գրված լինի նախարարին փոխարինող անձ կամ ավելի ճիշտ նախարարի պարտականությունները կատարող անձ։ Եվ նախարարի պարտականություններ կատարող անձ անվան տակ դուրս է գալիս մարտը ու ստորագրում է հրամաններ, որով փաստացի իրավական հետևանքներ առաջացնում մարդկանց նկատմամբ, օրինակ նույն Կոստանտին Օրբելյանի պարագան, այլ պոակների պարագան, մեր խորին համոզմամբ, մեր մասնակցական ոլորտային հանձնախմբերի ուսումնասիրության արդյունքում։ Այսինքն դուք տեսնեք մի շարք հակասահմանադրական։ Մենք տեսնում ենք, որ ա, վարչապետը իրավունք չուներ չներկայացնելու նախարարի թեկնածու, որովհետև երբ որ չի ներկայացնում եւ ֆունկցիան թողնում է, դե ավելորդ համարեցին մտածելով որ կրճատելու են, էլի։ Չէ, դա այդպեսի հիմք օրենքը չի տալիս, որևէ ձեւով չի տալիս։ Հարցը թողնում է, որոշում կայացնելու իրավունքը թողնում է փող նախարարի վրա, երկրորդ սխալն է թույլ տալիս, բայց քանի որ նախագահի նախարարին նշանակում են նախագահը վարչապետի առաջարկությամբ, այստեղ ստացվում է, որ վարչապետը յուրացրեց նախագահի լիազորությունը։ Իսկ նախագահը այս դեպքում որպես համանահդրական մեկ այլ մարմին, նա պարտավոր է արձագանքի, որտեղ համանահդրության ապահովման պատասխանատունն է, երկրի գլուխն է ինքը, եւ համանահդրության մեջ ուղի գրված, նա ինքը պետք է քայլ ձեռնարկի վերացնելու այս հակասահմանադրական։ Նա դիմեք դատարան հակասահմանադրական քայլերի համար, ավարտենք արդեն։ Համանահդրությունը հստակ ասում է, թե ովքեր կարող են դիմել։ Նախագահը, կառավարությունը եւ պարլամենտի 1/5-րդը, 27 պատգամավորներ։ Իդեպ ես հրապարակային նաեւ կոչ եմ արել պատգամավորներին, թե Լուսավոր Հայաստան, թե Բարգավաճ Հայաստան, թե նաեւ կարող է լինել նաեւ իմ քայլից այնպիսի պատգամավորներ, ովքեր համանահդրականությունը այնուամենայնիվ ավելի վեր են դասում, քան թե ընթացիկ նեղ շահը, փորձեն հավաքվել եւ դիմել, որպեսզի ստանան հստակ պարզաբանում։ Իմ խորին համոզմամբ մենք գտնվում ենք հակասահմանադրական ընթացքի մեջ։ Ինչ վերաբերում է փոխնախարարների գործողություններին, այսօր անդադ խոսում է այդ մասին, ասենք, որևէ տնօրենի են ազատել եւ այլ եւ այլն։ Այս դեպքում մեր նորից խորին համոզմամբ կարող են այս մարտիկ վարչական դատարանով վիճարկել այս փոխնախարարների տված հրամանները։ Մենք ի վերջո պիտի սովորենք ապրելու օրինականության պայմաններում։ Այլ տարբերակ չունենք։ Մանավանդ որ վարչապետը ամեն անգամ լինի Հայաստանում, Եվրոպայում կամ որևէ այլտեղ, խոսում է համանահդրականության մասին։ Եթե խոսում ենք, ուրեմն պետք է ապրենք այդ ձևով։ Եթե պետք է ապրենք, նշանակում է մեր ամենօրյա գործողության հիմքում պետք է լինի համանահդրությունը, օրենքի գերակայությունը, իրավունքի գերակայությունը, այլ ոչ թե անընդհատ եւ ամեն քայլափոխի
օրենքի անտեսումը, մարդու իրավունքի ոտնահարումը կամ սահմանադրական կարգի խախտումը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։